Չմտածեն Հայաստանից հանելու մասին, այլ մտածեն Հայաստանի ամենակարևոր ռեսուրսը Հայաստանում պահելու մասին եւ բոլոր իրենց պարտականությունները եւ պարտավորությունները կատարեն, ինչ որ նախատեսված է համալսարանի եւ օրենքներ։ Այս պաշտոնը ծանրավազեցնում է Հայաստան չվերադառնալու, այսպես ռիսկը եւ այլո, ես ճիշտ եմ հասկացել։ Ես նորից եմ ասում, նախագիծը իր կարևոր մեսիջը դա կանխարգելող մեսիջն է, խստացնելով, հա, քրեական օրենսգրքի համուսան հոդվածները եւ իրավակարգավորումները տալով այդ խստացումներից բխող, ըստ էության նաեւ այն մարդիկ, որոնք մտածում են Հայաստանը լքելու միջոցով, հա, խուսափեն ծառայությունից, իրենց երեխաներին խուսափեն ծառայությունից, դա ոքեր արդեն գնացել են, մենք այդ կապակցությամբ նաեւ էլի իրավակարգավորում ենք տալիս։ Դրա համար որոշ տեխնիկական խնդիրներ կային այս ամսվա ընթացքում, պատկան մարմինների հետ համուսան։ Այսինքն այն գումարը, որ նախատեսված է, որ պետք է գան վճարեն եւ նաեւ չազատվեն այն։ Բայց մենք ալտերնատիվ ենք չառաջարկում։ Առաջարկում ենք նաեւ ծառայեն, եթե դրա արժեքը, եթե իրենց առողջությունը թույլ է տալիս։ Մեկ ամսով չէ հետաձգվեց այս նախագիծը, մյուս ամսով։ Մյուս ամիս չեմ ասել, ես ասել եմ լրամշակման հիմքով հետաձգել ենք, բայց դա կարող է տևի ընդհանրապես մեկ շաբաթ կամ երկու շաբաթ։ Հասկացեք, շատ երկար չի կարող տևել, որտեղ այս իրավակարգավորմանը սպասում են երկար ժամանակ, որտեղ մեկ տարուց ավել է, դուք գիտեք, նախին կարգավորումները մենք մերժել ենք, իսկ սա տալիս է հնարավորություն կանխելու հետագա նմանատիպ դրսևորումները, որը բազմիցս օգտագործվել է, եւ մենք ունենք 10,000-ից ավելի այդպես հետախուզման մեջ գտնվող մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, իսկ հիմա խստացնելով քրեական օրենսգրքում այս հոդվածները, իրենք նաև միջազգային հետախուզման մեջ գտնվում են, որը դարձնում է ռիսկային նաև Հայաստանից դուրս գալը։ Այս կողմից բանը չի, մենք ունենք տղաներ, որոնք պաշտաճ կարգով ժամկետային զինտարակցություն անցնում են, եւ մյուս կողմից դուք առաջարկում եք նրանց, որոնք դասալիք են, այսինքն չեն ծառայել 27 տարի նրանց հետո գա մի բան էլ աշխատավարձ տալ, պայմանագրային զինտարակ դառնալ, մի բան էլ աշխատավարձ տալ, դուք պարզապես ուշադիր չլսեցիք ամբողջ հիմնավորումների այն մասը, գուցե ես եմ թերացել, բացատրություն չտվեցի, թե ոնց է կարգավորում նաև ձեր մտահոգությունը, բայց կարծում եմ, որ այս ամիս դուք այդ հնարավորությունը կունենաք եւ կտեսնեք, որ արդարության սկզբունքը պահվելու է եւ ձեր մտահոգությունները ամբողջությամբ ներառված են ամբողջ փաթեթի մեջ։ Իսկ չէ, մի բան եք ճշտեմ, այս նախագծի հիմնավորումները արդյոք մտավախություն կա դրանց հետևում, որ այ պատերազմից հետո հնարավոր է ավելի շատ մարդիկ մտածեն։ Պատերազմից հետո մենք պետք է մտածենք մեր ապագա բանակի մասին, մեր հիմնական մարդկային ռեսուրսի մասին, ինտելեկտուալ ռեսուրսի մասին եւ Հայաստանի պետականության ամբարապնդման մասին։ Մտավախություն կա, որ օրինակ մարդիկ փորձեն իրենց տղա երեխաներին արդեն տանել երկրից, որ չծառայեն ապագան։ Այդ մտավախությունը միշտ եղել է, որովհետև հիմա ավելի ծրացել է, թե ոնց է։ Ես կարծում եմ, որ հիմա մենք պետք է մտածենք մեր երկրի կայուն զարգացման մասին, որպեսզի ոչ թե տանելու մասին մտածեն, այլ այնպիսի բանակ ունենանք, որը կլուծի անվտանգության խնդիրները ամենաբարձր մակարդակով, եւ ոչ թե մենք խոսենք վիրտուալ դաշտում, խոսենք նախքին ձեռքբերումների տպավորությունների տակ, այլ պետք է նայենք առաջ եւ ունենանք այնպիսի համակարգ, որը կկանխի պատերազմի հնարավորությունը։ Իսկ ապրիլյան քնիչ անձնաժողովի զեկույցը, ապրիլյան քնիչ անձնաժողովի զեկույցը 97 էջից բաղկացած քնիչ անձնաժողովի կողմից հաստատված, մեծամասնության կողմից հաստատված եւ իմ կողմից ստորագրված ուղարկվել է ազգային ժողովի նախագահին, քանի որ ես ասեմ ձեզ, որ մենք խախտել էինք որոշակի ժամանակային բաներ ելնելով ստեղծված իրավիճակից, այդտեղ կանոնակարգ օրենքի հետ կապված մի փոքր տեխնիկական խնդիրներ կային, բայց մենք արդեն տեսել ենք, քննարկել ենք իրավաբանական բաժնի հետ, ոնց այդ խնդիրները առկայության դեպքում ինչպես անենք, որ զեկույցը հասանելի լինի բոլորին, որովհետեւ այդ զեկույցը ես հիմա էլ կարծում եմ շատ կարևոր է, որ առաջ, որպեսի ուսումնասիրվի, նաև ուսումնասիրության արդյունքում, եթե այս պատերազմը չլիներ, լավ կլիներ դրանից առաջ բոլորը տեղյակ լինեին, թե ինչ թերությունների մասին է խոսքը գնում եւ թերությունները վերացած լինեին։ Եվ 10-20 անպայման վերջնաշուկ աշխատանքը առկա է, զեկույցը առկա է, ես նույնիսկ ասում եմ էջերի քանակը։ Դա ամբողջական մի փաթեթ է։ Քոչարյան,
այսինքն այն ինչ արձանագրված է զեկույցում փոխկապակցված է այսօրվա պատերազմի դրա հետևանքների։ Եկեք այսօրվա պատերազմի հետևանքների մասին հիմա չխոսենք, դա դեռ վաղ է։ Ես կարևոր է, որպեսզի մենք նախ իմանայինք, թե 16 թվականի այնտեղ կան փաստեր, որոնք անհրաժեշտ էր արձանագրել, եւ եթե պատերազմը չլիներ, դասեր քաղած լինեինք, որտեղ գոնե հիմնական հարվածային ուղղությունների տեսանելի եւ դրանց զարգացումների հաջորդ պատերազմի հնարավորության դեպքում տեսանելի եւ մեր պաշտպանական գերատեսչությունը եւ պետական անվտանգային կառույցները արժեր, որպեսզի իրենց կարողությունները ավելի շեշտադրված, թե սպառազինության կառուցվածքի, թե մարդկային կառավարելիության մակարդակի բարձրացման առումով մենք արձանագրած լինեինք ավելի մեծ հաջողություններ։ Այդ դեպքում ես չգիտեմ, որտեղ նաև պատերազմները, դա նաև կապված են հաջողություններից, կարող է ունենաս հրաշալի բանակ, պատմություն այդպիսի շատ օրինակներ ունի, անհիշելի ժամանակներից, ասենք, Մակեդոնացին 40,000 անձնակազմով հաղթում էր 250,000, բայց դա չի խնդիրը։ Եկեք մենք մեր թերությունների մասին խոսենք, մեր թերությունները վերացնելու մասին խոսենք, եւ օր առաջ տեսանելի հեռանկարում տեսնենք, թե դա ոնց պետք է լուսենք միասնաբար, իսկ դա նշանակում է, որ նման օրինագծերը ոչ թե արվում են ինչ որ բան փախցնելու համար, այլ արվում են ինչ որ բաներ կանխելու համար։ Վանկոչյան, ունեք հաշվարկ, քանի հոգու համար է վերաբերել։ Ուրեմն հաշվարկները ամբողջական ներկայացնելու համար պետք է նայել այս պահի դրությամբ, ինչ որ բան փոխվել է տվյալ հա վիճակագրության մեջ, թե ոչ, որովհետև մարդիկ հետ են գալիս, գնում են, չգիտեմ, փոփոխությունների ենթարկել, դա հազարներ է վերաբերվում։